Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ես մտածում էի, թե ինչպես օգտագործեմ ես վրափակիչ ելույթի իմ 10 րոպեն, որպեսզի այն լինի իրոք օգտակար։ Այն ինչ որ հնչեց բոլոր ելույթներում, դրանք բոլորը կարևոր են, դրանք բոլորը կարևոր հարցեր են, բայց ձեր թույլ տվությամբ ես հիմա հնչած ոչ մի հարցի չանդրադառնամ, դրանց կանդրադառնամ հնդացած, մանավանդ որ այդ հաղորդակցության հնարավորությունը ունեմ, եւ հիմա ուզում եմ 10 րոպեվա ընթացքում անել ընդամենը մեկ հայտարարություն։ Ինչը այս օրերին Հայաստանի Հանրապետության կառավարության անունից հնչում է ամեն օր եւ ամեն օր բազմաթիվ անգամներ։ Եվ այսպես ուշադրություն խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ եմ անում կրել դիմակներ եւ դրանք հանել միայն սնվելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը եւ բերանը։ Պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը եւ չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին։ Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն եւ բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ եւ դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը 1։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից պատրաստված դիմակներ, որը պետք է ամեն օրվա վերջում լվանալ, ախտահանել եւ հաջորդ օրը կրկին օգտագործել։ Սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր պահպանում են հակահամաճարակային կանոնները եւ ովքեր ասալով իմ այս կոչին կպահպանեն, եթե նույնիսկ նախկինում չեն պահպանել, այս պահից սկսած կպահպանեն հակահամաճարակային կանոնները։ Կրկին անգամ ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ եմ անում կրել դիմակներ եւ դրանք հանել միայն սնվելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը եւ բերանը։ Պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը եւ չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին։ Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն եւ բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ եւ դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը 1։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության դիմակներ, որոնք ձեռք բերելու համար պետք է ամեն օր վճարել, այլ կարող եք տանը ձեռքի տակ եղած միջոցներով պատրաստել դիմակ, ինչի մասին ուղեցույց հրապարակվել է եւ կարող եք գտնել համացանցում։ Սիրելի հայրենակիցներ, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր պահպանում են հակահամաճարակային կանոնները, եւ բոլոր նրանց, ովքեր անսալով իմ այս կոչին կսկսեն պահպանել խստորեն հակահամաճարակային կանոնները։ Եվ կրկին անգամ ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ եմ անում կրել դիմակներ
Եվդրան քանել միայն սնվելիս, դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը, պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը և չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին, պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն և բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը մեկ։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից տանը պատրաստված դիմակներ։ Եվ ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր մինչև այժմ պահպանել են ՀԿ համաճարակային կանոնները և կշարունակեն պահպանել, և բոլոր նրանց, ովքեր թեկուզ մինչև հիմա պատշաճ ձևով չեն պահել, բայց անսալով այս կոչին կպահպանեն ճշգրտորեն ՀԿ համաճարակային կանոնները։ Եվ կրկին ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է, բոլորիդ կոչ ենք անում կրել դիմակներ և դրանք հանել միայն սնվելիս, դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը, պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը և չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին, պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն և բացառեք առանց դիմակի շփումը, այսինքն խոսակցությունը, ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը մեկ։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից պատրաստված դիմակներ։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր պահպանում են ՀԿ համաճարակային կանոնները, և բոլոր այն քաղաքացիներին, ովքեր թեկուզ մինչև հիմա չեն պահպանել ՀԿ համաճարակային կանոնները, բայց անսալով այս կոչին կսկսեն ճշգրտորեն պաշտպանել այն։ Եվ կրկին ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում իրոք կորոնավիրուսի համաճարակ է, բոլորիդ կոչ եմ անում կրել դիմակներ և դրանք հանել միայն սնվելիս, դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը, պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը և չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին, պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն և բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը մեկ։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից պատրաստված դիմակներ։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր պահպանում են ՀԿ համաճարակային կանոնները, կամ եթե մինչև այժմ նույնիսկ չեն պահպանել, այս կոչին անսալով կսկսեն պահպանել ՀԿ համաճարակային կանոնները։ Եվ կրկին ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է, բոլորիդ կոչ ենք անում կրել դիմակներ և դրանք հանել միայն սնվելիս, դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը, պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը և չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին, պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն և բացառեք առանց դիմակի շփումը
ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի արենակիցներ, կրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը մեկ։ Պարտադիր չի, որ դուք կրեք գնված դիմակ, կարող եք օգտագործել նաև ձեր կողմից տանը պատրաստված դիմակներ։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր պահպանում են հակահամաճարակային կանոնները կամ այս կոչին անսալով կսկսեն ճշգրիտ պահպանել վերը նկարագրված հակահամաճարակային կանոնները։ Եվ ես ուզում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, որ այս համաճարակից ելքը կախված է մեկ մարդուց, և այդ մեկ մարդը դու ես։ Եվ այսպես մեկ գումարած մեկ, գումարած մեկ, գումարած մեկ, և 100,000-ավոր, միլիոնավոր քաղաքացիների ջանքերով, որոնք պահպանում են հակահամաճարակային կանոնները, առանց տուրք տալու էժան ապատեղեկատվությանը, առանց տուրք տալու սրտահոտ լուրերին, և մենք միասին կհաղթենք։ Եվ ուրեմն, կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, և կեցցենք մենք և մեր երեխաները, որ պիտի ապրենք ազատ երջանիկ կորոնավիրուսից զերծ Հայաստանում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ընթացակարգը հիշում եք, մենք քվեարկություն չենք ունենալու, կունենայինք, եթե խմբակցություններից որևէ մեկը շրջանառեր ազգային ժողովի որոշման նախագիծ, արտակարգ դրությամբ նախատեսված միջոցառումների կամ դրանցից որևէ մեկի չեղարկման վերաբերյալ, այդպիսի նախագիծ չի շրջանառված, ըստ այդմ հատուկ նիստը հայտարարում եմ փակված։